Գագի Քամալյանը գրում է. 1988 թվականից մինչև այսօր Հայաստանի ու Արցախի մարդը ամեն բան տվեց, որ Արցախը մնա հայկական։ Հազարավոր երիտասարդներ զոհվեցին ու շարունակում են զոհվել այս 30 տարի ձգվող պատերազմում։ Չկա այդպիսի մեկը, որողին հանձնած չլինի իր բարեկամին, ընկերոջը, ծանոթին, համագյուղացին և այսպես շարունակ։ Հազարավոր սգավոր ծնողներ, որոնք կորցրել են իրենց ավակներին, երբեք չմտան քաղաքական պրոցեսների մեջ և բարձր գիտակցության պահպանեցին հասարակական համերաշխություն կոչվածը։ Հայաստանյան հասարակությունը 30 տարի լուրջ համբերատար տանում է նաև բոլոր տեսակի սոցիալական խնդիրներն ու զրկանքները։ Հիմա ինչի համար այս ամենի մասին խոսեցի, որովհետև մի հավաքակազմ կա, որ ամենօրյա ռեժիմով հայտնյուն ժողովրդին հավաքականորեն մեղադրում է, թե Արցախը շրջափակման մեջ է, դուք Երևանում ու մյուս բնակավայրերում խրախճանքի մեջ եք։ Նախ և առաջ, ես չեմ ճանաչում այդպիսի մեկին, որ եթե գրեթե ամենօրյա ռեժիմով կապի մեջ լինեմ, ինքն լինի խրախճանքի մեջ ու չխոսի ու չմտահոգվի ստեղծված իրավիճակի հետ կապված։ Ցանկացած մարդ ունի առօրյա, որ ագիտացած է լինում աշխատանքային և կենցաղային գործոններով, որտեղ մարդը կարող է ունենալ բարձր տրամադրություն և նաև հակառակը։ Մարդիկ ունեն երեխաներ, որոնք ապրում են իրենց մանկական աշխարհով, ուրախանում ամենօրյա զարդարանքներով ու տոնածառով, և դա շատ բնական երևույթ է։ Բայց արի ու տես, որ հասարակության այն հատվածը, որը հայտնի է իր օպորտունիստական ձգտումներով, այսօր դարձել է խիստ մտահոգ, և իրական զրկանքներ կրողին մեղադրում է, թե ինչի համար ես ապրում քո առօրյայով։ Պայմանավոր չասես, դու քեզ էլ, Սերժին էլ, Նիկոլին էլ, մնացածին էլ վրադիր։ Կարող է մարդիկ պիտի գերի դառնան ձեր քաղաքական մահացին, որ արդեն վերածվել է անձնական դժբախտության։ Խաղապահները սպասում են հայկական և ադրբեջանական կողմերի առաջարկներին, ռադարը եմգրում է։ Ռուսական խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում խախտումներ կամ սադրանքներ չեն արձանագրվել, ասված է Ռուսաստանի Դաշնության ՊՆ տեղեկագրում։ Ստեփանակերտ Գորիս ավտոճանապարհի ռուսական խաղապահ զորախմբի թիվ 7 դիրքի տարածքում իրադրությունը անփոփոխ է։ Բանակցային գործընթացի ընթացքում ռուս խաղապահների հրամանատարությունը սպասում է հայկական և ադրբեջանական կողմերի պատասխաններին, իրավիճակի կարգավորման հետ կապված առաջարկներին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձներ է հղել Կատարի պետության Էմիր Շեյխ Թամիմ բին Համադ Ալթանիին և վարչապետ ներքին գործերի նախարար Շեյխ Խալիֆ բին Խալիֆա բին Աբդուլազիզ Ալթանիին ազգային տոնի կապակցությամբ։ Ձեր վսեմություն, ջերմորոն շնորհավորում եմ ձեզ Կատարի պետության ազգային տոնի կապակցությամբ և մաղթում քաջառողջություն և ամենայն բարիք Կատարի բարեկամ ժողովրդին հարատև խաղաղություն և բարօրություն։ Հիդրոթերապանության և մոնիթորինգի կենտրոնի տնօրենի տեղակալ Գագիկ Սուրենյանը Facebook-յան իր էջում գրել է. Երևանը բաժանվել է երկու կլիմայական գոտիների՝ ցածրադիր մասում առախուխ +2 աստիճան, բարձրադիր մասում արև +8 աստիճան։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը ABC-ին տված հարցազրույցում ասել է, որ ընտրվելուց հետո ստորագրել է հրաժարականի դիմում, որը պետք է օգտագործվի այն դեպքում, երբ առողջական լուրջ և երկարատև խնդիրներն անհնարին կդարձնեն իր պարտականությունների կատարումը։ Պոնտիֆիկոսը 86 տարեկան է։ Առաջին անգամ ես սա ասում եմ, ես արդեն ստորագրել եմ իմ հրաժարականի մասին փաստաթուղթը, ասաց նա։ Կաթոլիկ եկեղեցու առաջնորդը խոսել է նաև Ուկրաինայում տիրող իրավիճակի մասին, այն անվանելով համաշխարհային պատերազմ։ Ես կարճաժամկետ հեռանկարում Ուկրաինայում հակամարտությանը վերջ չեմ տեսնում, քանի որ սա համաշխարհային պատերազմ է։ Շատերը կան, ովքեր ներքաշված են այս պատերազմի մեջ, շատ բադ են վտանգված, ասել է Հովվապետը։